ասում ես գլուխը տվել է պատին, հա, то գլուխդ տաս պատիս, էլի եմ ես քեզ ասում։ Բոզի տղա, մենք քո հետևից գալու ենք, լավը ես քո հետևից գալու ենք, քո վերջին մնացել է շատ քիչ։ Կարևոր է, որ այս մանիպուլյացիաները հանգարց չանցնեն։ Ղախփի տղա, իմ նման պատգամավորի դեմը փակելով, օդերը փակելով, չորս կողմից սխմելով, 24 ժամ քո նման վիժվածքին էին ռասկռուտկա անում։ Երբ որ ես ասում էի երկրում սով է, երկրում արտագաղթ է, վխտում ու տիրում, երբ որ ես ասում էի անարդարությունից մարդիկ խեղդվում են, բյուջեի 70%-ը ռիսկային է, կոռուպցիան համակարգը պետական փոխարինել է, կոռուպցիան փոխարինել է պետական համակարգը։ Երբ որ ես քեզ ասում էի, որ արտաքին դիվանագիտություն չկա, քեզ, սաղին, դրանց ազգային ժողովում արտաքին դիվանագիտություն չկա, երկիրը տանում են կործանման։ Երբ որ ես ասում էի, որ սրանց դեմը պետքա պայքարելու թիվ 1 օրակարգը իսկական իշխանափոխությունն է, փակում արգելում էին, զրկում էին ինձ այդ թվում պետական եթերից ու իմ նմաններին, որ քո նման բոզի տղու կեղծ թույլատրված մանիպուլյատիվ իբր ընդդիմադիր ճառերը լսեն։ Ղախպի ծնունդ, որովհետև քեզ այսքան ամսական տալիս էին, որպեսզի դու այդ թերթիդ միջոցով ստացած մասնավորապես փողերը կոխես մի տեղդ, երկիրը տանես թուրքացման, երկիրը ծախես։